Ночь краснает синанза, у анцанта и неранца, у апромера и вера дарца, каротно сфера и раканарца, окину сера кесет артнаца, сиртнин дактарге, ани айнаге, кошун штуца. Հրաշալի մեկնարկ, հրաշալի սկիզբ, բարեկամներ, մի կադր, ռազմիկ մոտեցիր, բրավո, Էմի երգի քավեր տարբերակը, նրանք սև ու սպիտակ, բայց շատ գունեղ, ելույթ ունեցան, ահա, բարեկամներ, մի կադոներ,
հասկանանք, ինչ տպավորություն եք թողել դուք Եգոր Գլումովի վրա։ Ես ճիշտ ասած կյանքում առաջին անգամ ինձ կարողացա բռնել այն մտքի վրա, որ ես սիրում եմ հայկական էստրադա։ Մի փոքր այլընտրանքություն։ Այո, պաստորեն հրաշալի երգեր ունենք, տաղանդաշատ կոմպոզիտորներ ունենք։ Եվ այսպիսով ես ուզում եմ Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության կողմից տեքստերեմ ասում, տես, շնորհակալություն հայտնեմ Կարիկ Պապոյանին և Միկադո խմբին, Լեզվի կենտրոնից, այո, այսպիսի պերֆորմանսի համար այդ բառը հայերեն չգիտեմ ոնց արտաբերեմ։ Հրաշալի էր, ինձ թվում է ճիշտ ուղի վրա է կանգնած և կարելի է այսպես կոլեկցիա հավաքել և ունենալ երկու ժամանոց համերգ, ինչու ոչ, և ես հերթական անգամ պետք է բարձրաձայնեմ, որ շատ եմ ափսոսում, որ մեր Անգլիայից բարեկամ Սայմոնը Գարիկին տվեց այս խումբը ոչ թե օրինակ ինձ։ Հոյակապ է։ Շնորհակալություն, Գոր։ Շնորհակալություն։ Փայլեցրեցին արդյոք քո հոգուցիածանը Միկադո խումբը Էմմիմ։ Նախորդ նկարահանման ժամանակ ես զանգահարեցի երգի կոմպոզիտոր Նիկ Էգիբյանին և հրավիրեցի, որպիսի նա գա և լսի իմ աղջիկներին։ Նա մերժեց ինձ։ Երևի թե նա գիտեր ինչ-որ բան, որ այսքան լավ անակնկալ է ինձ սպասվում, իմիջայլոց ողջունենք հեղինակին և Գայանե Ավիտիսյանին նույնպես։ Ես անչափ զգացված եմ և շոյված, որովհետև այսքան գեղեցիկ կատարում, ես թերևս չեմ հիշում, որ լսած լինեմ հենց այս երգի հետ կապած, որովհետև պիանո քավեր տարբերակն էլ ունենք, բայց այսպիսի տարբերակ ինձ, այսպիսի տարբերակ ինձ շատ-շատ դուր եկավ։ Ո՞ երգը մի կատարմամբ լավ է։ Այո, եթե դեմ չեք լինի, երբեմն միասին կկատարենք այս երգը։ Շնորհակալություն եմ։ Շատ-շատ-շատ շնորհակալ եմ, շատ գեղեցիկ կատարում էր, շատ տղաներություն, շատ լավ եք երգում, շատ երգեք։ Անդրե, ինչ կասես դու։ Ուրեմն, քանի որ ընտրություններ չեն սպասում առաջիկայում, բայց Եգոր Գլումովի տեքստի մեջ ասֆալտի գործարանի բան զգացի հայկական էստրադային նկատմամբ, այս ամենը իհարկե բարի շպիտով ես ստորակետ կդնեմ և կփորձեմ անցնել։ Միկադոյի ելույթից հետո թե դահլիճի, թե ժյուրի անդամների շաքարը բարձրանում է արյան մեջ և իսկապես եմ ասում շատ-շատ հոյակապ։ Արդեն դուք կրած եք, ինչով, որովհետև ի տարբերություն մնացած մասնակիցներին այստեղ ոչ միայն ապրում է սոլիստը, այլ ապրում են գործիքները, այլ ապրում է ամեն ինչը, այսինքն բոլոր էներգիաները միանում է իրար և պայթուցիկ մի ծիածան է ստացվում, ինչպես արեցիք դուք այսօր։ Բրավո Գարիկ, բրավո Միկադո։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Անդրեմ։ Սա էր ուզում ստանալ արդյոք խմբի ղեկավարը, Գարիկ։ Նախ շնորհակալություն ասեմ լավ խոսքերի համար և նույնիսկ եթե վատն է լինեմ, պետք է շնորհակալություն հայտնեի, որովհետև ամեն անգամ ես նկատել եմ ժյուրի անդամներից ինչ-որ մեկը նույնիսկ եթե առաջին տպավորությունից վատ բան է ասում և նույնը դրա մեջ լավ խորհուրդ կա, դրա համար շնորհակալ եմ խոսքերի համար։ Ես ձեզանից շատ շնորհակալ եմ և շատ գոհ եմ, ինչի համար, որովհետև դուք շատ ճկուն գտնվեցիք այն պահանջների ու խնդիրների առջև, որ կար դրված։ Դա առաջին հերթին գաղափարների և գաղափարախոսությունների համընկնում էր, որ եղավ մեր մեջ, և ամենակարևորը դա էր, որտեվ դա շարժիչ ուժ եղավ ավետ իրականում, որ մենք կարողանանք ստանալ այն, ինչը որ պատկերացնում ենք։ Ձեր շատ շնորհակալ եմ, հրաշալի, շատ, շատ լավ նվագեցիք, շատ լավ կատարեց իմաշ, ապրեք, շատ ապրեք։ Շնորհակալություն, և այսպիսով ժյուրի 4 անդամներն էլ կարծես շատ գեղեցիկ և շատ քաղցր խոսեցին, իմաշ, ինչ կասես դու, մենք չգիտենք եզրահանգումը, հանգուցալուծումը ինչ է լինելու և դու հիմա ամբողջ խմբի անունից ինչ-որ խոս կարող ես ասել։ Անչափ շնորհակալ ենք բոլորից, շնորհակալ ենք հենց մեր ղեկավարին այն աշխատանքի համար, որ տարվեց այս ժամանակահատվածում։ Մենք էլ չգիտենք իրականում ինչ կլինի, ոչ մեկ չգիտի, մինչև վերջին վարկյանը, այնպես որ սպասելու ենք, ուղղակի ուրախ ենք, որ այս 4 րոպեները մերն էին բեմի վրա ու կարողացանք այդ էներգիան փոխանցել ձեզ։ Դուք արևին մոտ եք, Միկադո խումբ։ Շ
Շնորհակալություն։ Առաջին մասնակիցները մեր։ Շնորհակալություն, լարվածությունն ու էմոցիաները դեռ առջևում են, իհարկե դուք եք տապեմում, պետք է սպասեք Գարիկի վճռին։ Շնորհակալություն, ճանապարհում ենք մի կադո խմբին։